ներս խոսանք, եկեք խոսանք ուղիղ, վաղուց արդեն գործել է պետք, մենք շատ ենք դանդաղում, դանդաղում ենք համախմբվելու հարցում, դանդաղում ենք մտածելու ու ծրագիր կազմելու հարցում, արդյունավետ պայքարի հարցում ենք դանդաղում, ժամանակն է պոկվել բազմոցներից ու տեր լինել մեր արժանի տեղին այս աշխարհում։ Տարիներով մեզ ընտելացրել են այն մտքին, որ մենք, մեր բանակը պաշտպանվողը։ Տարիներով մեզ ընտելացրել են զոհվել պաշտպանվելով, այլ ոչ թե հարձակվելով։ Հայի պահանջատեր լինելու ջիղը փորձել են կտրել նրան նրբացնելով ու զոհի ամպլուայի մեջ կոմֆորտ ստեղծելու պատրանքով։ Ինչ որ շատ ենք նրբիկ զոհի դիրք բռնել։ Երկերով, բանաստեղծություններով, առհասարակ մտածելակերպով, մեր բասկից ոչ մեկ չի տուժվել, մենք քրիստոնյա ենք ու նույնիսկ թշնամու համար պետք է աղոթենք, մեզ կոտորել են, մենք տուժված ենք, մենք զոհ ենք և այլն։ Ու ես ամենից հետո հզոր Հայաստան արտահայտությունը նման է պոնչ մականունին, որը դնում են նիհար ու փոքրամարմին տղեկի վրա, բայց միթե կա որևէ իրական հայ, ով հոգու խորքում վերջնականորեն համակերպվել է այն մտքի հետ, որ մեզ միայն զոհի կերպարում պաշտպանվել նահարիր։ Ես վստահ եմ, որ ոչ։ Դե ուրեմն եկեք բոլորս համախմբենք միլիտարիզմի գաղափարի շուրջ ու պատրաստվենք հարձակվողական, զավթողական ու պատմություն կերտող հաղթական պատերազմների։ Ինչ ենք անում ենք այսօր։ Նստած կարդում ենք լուրեր, որ թշնամին կրկին պատրաստվում է պատերազմը, ու էլի ոչինչ չենք նախաձեռնում։ Այսինքն մենք նորից պատրաստվում ենք պաշտպանվելով զոհվելու։ Իսկ ինչի, եթե կարելի էր պատրաստ լինել հարձակման, եթե պատերազմն անխուսափելի է, առաջինը դուխը։ Գիտեք, մենք բոլորս, Արարատ լեռը, Վանը, Մուշը, Կարսը, Էրզրումը, Անին, Բիտլիսը, այսօր արդեն նաև Արցախը, ընդամենը համարում ենք մերը, բայց ոչինչ չենք անում, որ վերադարձնենք այդ տարածքները։ Սփյուռքի հայերը ապրում են Արարատ լեռով, մանավանդ Սփյուռքի մեզանից մեծ սերունդը։ Մենք ապրում ենք նույնը, բայց միթե մենք այնքան միամիտ ու տգետ ենք, որ հույս ունենք, թե մի օր պարզապես զարթնելով Թուրքիա ու Ադրբեջան պետությունները մեզ կասեն՝ «Հայեր ջան, եկեք մենք ձեզ հողերը հետ տանք»։ Նման բանի գոնե հույս ունենալու համար մենք պետք է վստահ լինենք, որ մեզանից վախենում են, կամ գոնե մեզ հարգում են, բայց այսօր մեզանից վախեցող չկա։ Ու չգիտեմ, երևի հարգող էլ չգտնվի։ Այն, որ ասում են, թե իբր ոչ մեկ չի թողնի, որ Հայաստանը հզորանա, ոչ մեկ չի թողնի հայերին առաջ գնալ, այդ ամենը միֆ է։ Եկեք չհավատանք այդ էժանագին հեքիաթներին ու հավատանք ինքներս մեր ուժին, այն ուժին, որը մեր միասնականության մեջ է։ Ես ամաչում եմ այն փաստից, որ կրիտիկական պահերին մենք մեր հույսը դնում ենք տարբեր երկրների ղեկավարների վրա։ Դա ստորացուցիչ է մեր ազգի ու պետության համար։ Մեր հույսը պետք է լինենք միայն ու միայն մենք ու մեր Աստված, ուրիշ ոչ մեկ ու ոչինչ։ Աշխարհի բոլոր իրական հայեր, ես ձեր հետ միասին, դուք իմ հետ միասին, պետք է ստեղծենք իշխանություն։ Մեր երկրի ղեկավար ընտրելու հարցում պետք է ձայն ունենա աշխարհի ողջ հայությունը։ Սփյուռքը միայն փող ուղարկելու համար չի։ Սփյուռքը ես եմ, ես հայ եմ, ու ես հրաժարվում եմ ձեր առաջարկած ընտրություններից, ձեր թեկնածուներից ու ձեր առաջարկած ծրագրերից։ Ես հրաժարվում եմ պարտված երկիր ունենալու մտքի հետ մերվելուց, միայն պաշտպանվող բանակ ունենալուց ու անորոշ ապագայից։ Ես իմ ավանդապաշտ պահանջատեր թասիբով, քաջ ու իրական հայ տատուս ու պապուս թոռն եմ, իմ երկրի համար զոհված տղեկի ու նրանց համար սկացող կանանց աղբերն եմ, ապագա սերնդի բարեկեցիկ կյանքի, ազատության ու նրանց կյանքի սրբության հաստատման պահապանն եմ։ Ես դա ողջ հայությունն եմ, ողջ հայության ժանգոտ զանգվածից զատած ոսկին, որը համ Սփյուռքում կա, համ Հայաստանում։ Կամ այլևս չենք հիշատակում Արցախն ու Արարատ լեռը որպես մերը, ու շարունակում ենք ապրել ստրուկի ու հանձնվածի հոգեբանությամբ, ու դա ուզած թե չուզած փոխանցում ենք մեր երեխեքին, կամ միավորում ենք մեր ուժերը ու հետ ենք բերում ամեն ինչ։ Մեր հողերը վերադարձնելու երազանք ունեցող հայեր, հանեք ձեր ուղեղից հետևյալը, որ մեզ կռիվ պետք չէ, քանի որ մենք քրիստոնյա ենք։ Հիշեք, որ հար կեղած դեպքում ձեր ձեռքի խաչը պետք է թուր դառնա, իսկ ես հենց այդ հար կեղած դեպքն եմ։ Հակառակ դեպքում այլևս խղճուկ տպավորություն ենք թողնելու խոսալով Արարատ լեռան, Արցախի ու մեր մյուս հողերի մասին, զավթողական պատերազմի չձգտելով ու երգելով Արարատը մեր լեռնա երգը, մենք նմանվելու ենք խեղկատակի։
կամ պատրաստվեք ամեն գնով մերը մեզ վերադարձնելու, կամ ծիծաղի առարկա դառնալուց խուսափելու համար մոռացեք նման երկերն ու կոչերը։ Հարցը մուղում են մարդկանց, ովքեր ասում են, թե եթե մենք հարցակվենք, ապա միջազգային չգիտեմ ինչերը մեր վրա սանկցիաներ կկիրառեն, խոսում են ինչ-որ պատժամիջոցներից և այլն։ Իսկ ձեր համար ինչն է ավելի կարևոր, որ կրկին ունենանք մեծ հայկ ու թեկուզ և մեր հանդեպ կիրառված լինեն սանկցիաներ, թե եղածն էլ կորցնենք, բայց դուք հանգիստ լինեք, որ մեր հանդեպ պատժամիջոցներ չեն կիրառվել։ Եղածն էլ կորցնելու դեպքում հարցածակում, սանկցիաներ չկան մեր վրա ասելով, ինչ նկատի ունեք։ Մեր, ում, էլ ինչ մենք, եթե կորցնենք երկիրը կամ պահպանենք երկրի կեսը։ Ամենամեծ պատժամիջոցին մենք արդեն ենթարկվեցինք հենց չհարցակվելու արդյունքում։ Միայն պաշտպանվելով մենք կորցրեցինք մեր երեխեքին, աղբերներին ու ծնողներին, կորցրեցինք հողերը, պատիվն ու հանգիստը։ Իսկ նրանք հարցակվող լինելու արդյունքում շահեցին հողեր, հաղթանակ ու ամրապնդեցին իրենց դիրքը աշխարհում։ Ոչ մեկ նրանց հանդեպ չկիրառեց ոչ մի պատժամիջոց, գիտեք ինչի, որովհետև հաղթողին հարգում են, նրա հետ հաշվի են նստում ու ոչ մեկ չի մեղադրում հաղթողին։ Այս կյանքում դու կամ գիշատիչ ես ու միշտ հաղթող, կամ էլ զոհ ես ու միշտ պարտված, ստորացված ու սրաները հույսին մնացած, ավելի լավ է կանգնած մահանալ, քան սողալով ապրել։ Սիրելի, հարազատ իրական հայեր, ես սկսել եմ մի բան, ինչի մասին միշտ երազել է իրական հայի ենթագիտակցությունը, սիրտն ու հոգին։ Ու սկսածը ավարտին հասցնելու համար մեզ հերիք չեն միայն ֆեյսբուքյան լայվերն ու գրառումները, մեզ պետք է գործիք, որով կկերտենք մեր երազանքի իրականացումը, իսկ գործիքը միայն իշխանությունն է։ Ու թող չլինի մեկը, ով ինձանից շատ չի սիրի կուսակցություն բառը, բայց դա այսօր միակ ճանապարհն է մի բան փոխելու համար։ Ու հարցակվող բանակի ստեղծման միտքն է, թող ոչ մեկին չտանի իմ մտքին, որ որևէ մեկը կարա ինձանից շատ սիրի մարդկության խաղաղությունը, բայց սա ևս միակ ճանապարհն է արդարությունը վերականգնելու ու խաղաղ ապրելու։ Միացեք լույսի բանակին, այլ տարբերակ չկա վերադարձնելու մեր հողերը, պատիվն ու սիրտը։ Այս ամենը ինձանից բացի ձեզ ոչ մեկ չի ասի, ինչպես և երբեք չեն ասել, երբ ձգտել են իշխանության։ Ի գործ ու ի զեն, կամ ոսկե դար, կամ ոչինչ։ Ընտրեք։ Լույսի բանակը իրենից ներկայացնում է հայրենասերան հատների կամ խմբերի համագործակցությամբ ձևավորված կազմակերպություն։ Լույսի բանակը մոդեռն աշխարհին համահունչ, վիրտուալ և ռեալ իրականությունների սինխրոն համադրության արդյունքում գործող կազմակերպություն է։ Այն ունի միավորված 6+1 հիմնական կենտրոններ տեղաբաշխված բոլոր մայրցամաքներում, Հայաստանի Հանրապետությունում գտնվող գլխավոր գրասենյակը ներառյալ։ Կազմակերպության նպատակն է Հայաստանի Հանրապետության հզորացումը։ Գաղափարական հիմք, հայկական միլիտարիզմ։ Լույսի բանակի գաղափարական հիմքում հայկական միլիտարիզմն է։ Այս գաղափարախոսությունը ծնվել է Լույսի բանակի խորհրդի համատեղ քննարկումների արդյունքում։ Հայկական միլիտարիզմը պետության ռազմական պոտենցիալը մեծացնելու քաղաքականություն է։ Հայկական միլիտարիզմի հիմքում դրված է նաև երկիրը զավթողական պատերազմներին նախապատրաստելու, պետության հիմքերը և աշխարհում երկրի դիրքը ամրապնդելու գաղափարը։ Հայկական միլիտարիզմի գաղափարական հիմքը սկսվում է մեր թվարկությունից առաջ 95-55 թվականներին Տիգրան Մեծի որդեգրած աշխարհակալ քաղաքականության։